Անակնկալ այցելով Ուկրաինա են գնացել արևմտյան երկրների մի քանի պետական գործիչներ. Կանադայի վարչապետ Ջաստին Թրյուդոն, Գերմանիայի Բունդեսթագի նախագահ Բերբել Բասը, հետո ԱՄՆ առաջին տիկին Ջիլ Բայդենը. Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Կանադայի վարչապետի հետ հանդիպման ժամանակ ասել է, որ Մարիուպոլը այլևս հնարավոր չէ ապաշրջափակել ռազմական ճանապարհով։ Ուկրաինան չունի այնպիսի սպառազինություն, որ ռազմական ճանապարհով ուղի բացի դեպի Մարիուպոլ։ Հետևաբար մեկ ճանապարհ կա՝ դիվանագիտական։ Իսկ Բունդեսթագի նախագահ Բերբել Բասը նշել է, որ Ուկրաինա կատարած կարևոր այցով է հարգելու երկրորդ համաշխարհային պատերազմի զոհերի հիշատակը։ Արևմտյան քաղաքական գործիչների այցերը Ուկրաինա ընդամենը քաղաքական ժեստեր են, նկատում է քաղաքագետ Դավիթ Ստեփանյանը։ Պատերազմը արդեն կանգ է առել նոր գծված սահմանի վրա։ Ըստ քաղաքագետի, այցերը միայն բարոյական աջակցություն են։ Արևմտքը ուզում է ցույց տալ, որ Ուկրաինան միայնակ չէ, որ Ուկրաինան արևմտքի մաս է, որ Ուկրաինան Ռուսաստանի դեմ ունի հնարավորություններ, որ Ուկրաինան պաշտպանված է։ Սակայն դա բոլորովին չի նշանակում, որ արևմուտքը փորձելու է այդ տարածքները, որը գտնվում է այսօր Ռուսաստանի հսկողության ներքո, վերադարձնել։ Եվ կարծում եմ, արդեն դա հասկանում են նաև Ուկրաինայում։ 2014 թվականից սկսված հակամարտությունը շարունակվելու է, ասում է Ստեփանյանը։ Պարզապես այս անգամ բանակցությունները կարող են շատ երկար տևել։ Սկսելու են բանակցություններ, որոնք տևելու են տարիներ և ձևավորվելու է նոր ստատուս կվո, որը դժվար է ասել, երբ է այդ ստատուս կվոն նորից քանդվելու։ Մի փունջ ծաղիկ ու ջերմ գրկախառնություն։ Բայդենի կինն ընդամենը 2 ժամ է եղել Ուկրաինայում, որից 1 ժամը փակ դռների հետևում զրուցել է Օլեսիա Զելենսկայայի հետ։ Ըստ ամերիկյան մամուլի, ռուս-ուկրաինական պատերազմից ի վեր Զելենսկիի կինն առաջին անգամ է հանրային միջոցառման մասնակցում։ Էդգար Ղուշչյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։